Առաջին իսկ պահից ձեր երկիրը ինձ գրավեց, մարդիկ զգացմունքային են ու կրքոտ, այդպիսին պետք է լինի դերասանը։ Ես նկարահանման հրապարակում իմ սաներից պահանջում եմ լինել հենց այդպիսին։ Հետաքրքիր մի բան նկատեցի, ձեր երկրում նկարահանումներ անելու համար պետք չէ տաղավարներ կառուցել։ Ես տեսել եմ այնպիսի անկյուններ, որոնք առանց որևէ միջամտության ֆիլմ նկարելու պատրաստի հրապարակ են։